Թմրամոլության և թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարում շարունակում են իրենց ավանդը ներդնել մայրաքաղաքի պարեկները։ Հոկտեմբերի 29-ին ժամը 23:20-ին Արցախի փողոցում ծառայություն կատարելիս նրանք ձերբակալել և Էրեբունու բաժին են տեղափոխել Արարատի մարզի Սուրենավան գյուղի բնակիչ 32-ամյա մի տղամարդու։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել է թղթե փաթեթ մարիխուանայի նմանվող զանգվածով։ Մոտ 2 ժամ անց թմրանյութեն հայտնաբերել նաև Էրեբունու ազատամարտիկների փողոցում ծառայող պարեկները։ Հոկտեմբերի լույս 30-ի գիշերը նրանք ձերբակալել և Էրեբունու բաժին են բերել նույն փողոցի 34-ամյա մի բնակչի, ում խուզարկությամբ էլ հայտնաբերվել են մարիխուանայի նմանվող զանգվածում մոխրացած հետքերով երկու կաթուցիչ։ Այս դեպքից էլ 2 ժամ չանցած նույն կասկածանքով Էրեբունու Արին Բերդի փողոցում նրանք ձերբակալելու բաժին են տեղափոխել Երևանի բնակիչ 31-ամյա մի տղամարդու, նրա խուզարկությամբ նույնպես հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող զանգված։ 3 դեպքով էլ կատարվում է նախաքննություն, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։